հանդիպում տեղի ունեցավ Գյումրիում, հանդիպմանը մասնակցում էր նաև Խաչատրյան Վալերը, մասնակցում էր հանդիպմանը նաև գեներալ Սերյան Օղանյանը, բայց այդ ժամանակ դեռ պատգամավոր չէր, նաև Սիսական ջոկատի հրամանատարն էր, այո, եւ ես հնարավորություն ունեցա ելույթ ունենալու, խոսք գնաց նրա մասին, որ թուրքերը ծաղրում են հայերին, մինչև իմ խոսքը ծաղրում են, նվաստացնում են, եւ ես մի այսպիսի հռետորական հարց տվեցի, բա թուրքերի կողմից հավաքագրված ազնվորությունը կամ այն ազնվորությունը, ում նկատմամբ առնվազն ողջամիտ կասկածներ կա, որ թուրքական լրտես է, այդ ժամանակ զբաղեցնում էր ազգային ժողովի նախագահի պաշտոնը, եւ ես հարց տվեցի, եթե Հայաստանի լրտեսը զբաղեցներ Միլի Մեջլիսի պաշտոնը, մենք կծաղրենք թուրքերին, եւ Սերյան Օհանյանը եւ Սիսական ջոկատի հրամանատարը համաձայնվեցին, որ այո, երևի ծաղրենք, այսինքն այն ծաղրանքը, որը կա մեր նկատմամբ, դա մենք զասլուժիտ ենք արել, վաստակել ենք, հետագայում այդ անձնավորությունները դարձան պատգամավորներ, խմբակցության ղեկավարներ, ես պիտի ձեզ հիշեցնեմ, որ Հայաստանի սահմանադրությամբ պատգամավորը պարտավոր է վերահսկողություն իրականացնելու կառավարության գործունեության նկատմամբ, այսինքն ինչ որ առումով ենթակա է կառավարությունը, դուք ասում եք հանդիպել եք Լևոն Քոչարյանի հետ եւ ինչ որ հարց եք բարձրացրել, հարցնե եք Լևոն Քոչարյանին, թե ինչու չի բարձրացնում Արադ Միրզոյանի թուրքական գործակալ լինելու հարցը, ես ձեզ ասեմ ինչու, իրենց կճղեն, արգելված է թեմայով խոսել, բայց դա ոչ թե իր կամային իր կամքից է կախված, ուզի կբարձրացնի, ուզի չի բարձրացնի, օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը խմբակցություն չունի պարլամենտում կամ սասնածառերը կամ մնացած, իրենք ուզեն կխոսեն, ուզեն չեն խոսի, բայց այն անձնավորությունները, ովքեր խմբակցություն են ղեկավարում, իրենք պարտավոր են, դրա համար փող են ստանում, մի Տելեգրամյան ալիքի ժամանակ Հայաստան խմբակցությանը պատիվ ունեմ իմ մասին ես չեմ խոսում, որովհետև այնտեղ ամեն ինչ պարզ է, իրենք են բերել սրան, հարց տվեցինք պարոն անունն էլ ասել, անկեղծ խոսում ենք, պարոն Թևանյանին Տելեգրամյան ալիքի ընթացքում հարց է հնչում, ինչու՞ չեք բարձրացնում այդ հարցը, պատասխան, դա փոքր հարց է, այսինքն բանից պարզվում է, որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարի հարցը, դա փոքր հարց է, բա որն է մեծ հարցը, երբ որ կաթոլիկ եկեղեցու կողմից հետագայում ես իշքան գիտեմ Յանսենին աղանդ է համարվել, բայց երբ որ իրեն ասում են ինչ է Աստված քեզ համար, ասում է Աստված ճշմարտությունը, Չադաևը ասում է, հետո հետագայում Մերաբ Մամարդաշվիլին կրկնում է, եւ ես այդ միտքը նաեւ մեր սրբազանի կողմից եմ լսել, որ ճշմարտությունը ավելի բարձր է, քան հայրենիքը, սրբազանը ճշմարտություն Աստված է, հետեւապես Աստված ավելի բարձր է, քան թե հայրենիքը, այսինքն եթե մենք պիտի հավաքվենք ամբողջովին կոլեկտիվ ձևով, ազգային ձևով ճշմարտությունը մերժելու համար, մենք կարող 10 տարի ճշմարտությունը մերժել և կունենանք հերթական աղետները, բայց եթե մենք ուզում ենք ճշմարտության մասին խոսել, իսկ ճշմարտությունը այն է, որ 2018 թվականին կեղտոտ գործ կար անելու, և Հայաստանի Հանրապետության նախկին իշխանությունները հանրապետական կուսակցության գլխավորությամբ իրենց գործակալներին բերեցին իշխանություն և սրանք էլ գերակատարեցին, և հիմա ասում են մենք դրա հետ կապ չունենք, ժողովուրդն է բերել, Սարուխանյան Կարենն է բերել, Մղշյան Կարապետն է բերել, Դավիթ Սանասարյանը, բան իրանք երբես հելան հավաքվան, եկան Գասպարյան Վլադիմիրը և Կուտոյան Գյորգին, տեսան, որ Մղշյան Կարապետը և Սարուխանյան Կարենը գալիս են, վախեցան, սա ենք մենք ուզում, մենք կարող ենք 10 տարի իրականությունը, այսինքն մենք իրականությունը չենք մերժում, մենք Աստծուն ենք մերժում, ժողովուրդ ջան, մենք մերժում ենք Աստծուն, մենք ասում ենք թուրքը սա արեց, թուրքը նա արեց, այդ թուրքական գործակալները Հայաստանի Հանրապետության ներսում են, այդ հարցը չի բարձրացվում, դաշնակցություն, կուսակցությունը, մահ կամ ազատություն, չէ, ազգայնական կուսակցությունը, որը կարծես թե պիտի ճղեր իր ենթակային Արարատ Միրզոյանը, իրենց ենթական է, մի անգամ հարց բարձրացրել է, պարոն Միրզոյան, էս ի՞նչ թուրքական թեմաներ են, լավ, Միքայել Մինասյանը խափում է, գործ հարուցված կա զրպարտության համար, գործ հարուցել եք, չկա գործ հարուցված,
Պետական գաղտնի փաստաթղթերը հրապարակում մարտը Խոհանոցից, որտեղ Արադ Միրզանը գործակալ է։ Այդ թեմայով Նիկոլ Փաշինյանը գործ հարուցել է, պետական գաղտնիք պարունակող գործի հրապարակ չի հարուցել։ Լավ, Միքայել Մինասյանի ընկերները կարող են ասել, ճշմարտությունն ես բացահայտում։ Լավ ես անում, երկիրը վարի է գնացել, դու ձեռք ես բերել փաստաթղթեր, ճշմարտությունն ես բացահայտում։ Բա Նիկոլի հավաքագրման փաստաթուղթը ինչի՞ չես հրապարակում։ Նիկոլին քննադատելը շատ հեշտ է։ Բայց երբ որ բայց մեր բարեկամին, մեր հարևանին մենք չենք կարող բան ասել, որովհետև այդ իրիկունը կարող է գա, ասի, եղբայր, ես ինչ ես անում, ես ի՞նչ կենես, ես կուզես բռնել տաս մեզի, գործից քանես։ Այսինքն, քանի դեռ մենք մեր հարևանի մասին չենք խոսում, Նիկոլի մասին ամեն մարդը, Նիկոլի մասին վաղը Ալենին աշխատանքից կհանեն, Ալենը ամեն վերջի հայրենիքները կարող է տա, հեշտ է Նիկոլին բան ասելը, բայց հատուկ անուններ կան, այն բան կար, չէ, Facebook-ում երկար խոսեցի կներեք, Facebook-ում որ Մոնթեի նկարը դնում էիր, փակում էր, չէ, Facebook-ը, Սերժի անունը տալիս ես, ամենավերջի հայրենիքները տալիս են, հլը պետք է Սերժի անուն տվեք էլի, տեսեք ինչ կանեն, եկավ պառակտելու, լավ մինչև երբ, Լևոն Քոչարյանին մյուսական, որ կհանդիպեք, ասա պարոն Լևոն Քոչարյան, դու ես գործի համար փող ստանում, շիստ ասում քո մոտ այդ գործը ենելը, մանդատը դիր, թող 134-րդ համարը դաշնակ մի հատ մարդ կա, կամ այլ մարդ կա, այդ հարցը բարձրացնի, չես կարող, ինքդ թողեք գնացեք տուն, այդ հարցը տրվել է Արմեն Գևորգյանին, Երևանի կեսը այդ մարդը իրենով է արել, ասում են, եղբայր, պատգամավոր ես, խոսա, 57-ադե գույք ունի Երևանի կենտրոնում, չես կարող, ախպեր, քավլիցի, գնա այդ գործը թող, դիր մանդատը գնա Չեխիա, ինչես մնացել, չէ, հիմա ճշմարտությանը պիտի առերեսվեմ, չէ, առերեսում եմ ես ճշմարտությանը, գներեք էլի, ես վերջացնում եմ, ինձ համար բացարձակապես կա, եթե մենք պիտի ունենանք 300 000 քառակուսի կիլոմետր, բայց այդ 300 000 քառակուսի կիլոմետրի վրա պիտի 60-ատ աղանդ լինի, 60-ատ աղանդ գործի, պիտի հասարակական գործունեությամբ զբաղվող կազմակերպություններ լինեն, որոնք որ ֆինանսավորվում են դրսից, եթե թող չլինի 300 000 քառակուսի կիլոմետր, ինձ համար ուզում է հետևյալը, արդյոք կարող է մեկ քառակուսի կիլոմետրի վրա, մեկ քառակուսի կիլոմետրի վրա լինի հայկական պետություն, հայկական օրենքներով, հայկական որոշակի նորմերով, դա է խնդիրը, թե չէ Սյունիկը կգրավեն է, գրավել են Երևանում նստած են այդ մարդիկ, արդեն